Բարև բոլորին։ Այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ իմ նոր աշխատանքը։ Առաջին անգամ եմ այսպես հավաքածու գործում։ Սա նորացնի համար է։ Ցիկ էսպես ցույց տամ։ Կը վար կարմիր է, բայց այստեղ ինչ-որ չեմ կարողանում երանգից ստանալ։ Սա մենք արդեն միասին գործել ենք։ Պարզապես այստեղ եզրերը արդեն սպիտակ եմ արել։ Սա գրքին ունենք տեսանյութ ալիքում, կարող եք նայել, եթե հետաքրքրում է, եւ այս կոշիկները, փափուճիկները, այսինքն։ Այսպես հավաքած եմ գործել։ Եթե կհետաքրքրի, կարող եք գրել։ Կընտրեմ մեկ այլ ուրիշ երանգ և կգործենք միասին։ Այսօր այսքանը, բակա։